Málo. Jirok, mein jet Sezanove Mujerim Tavakovs im Yergovs u es haftanaga miayn yeme che es haftanaga mer bolorene meg miasin enk aghte. Bravo! Ժողովուրդ, իսկապես շնորհակալ ենք բոլորիցդ, որ այս ուշ գիշերով չեք քնե, արթուն եք մնացե, որ մեզ դիմավորեք, մեզ արեք, մենք ձեզանով ենք ուժեղ իսկապես, եթե դուք չլիտեք, մենք այսպիսի հաջողությունների չենք հասնի, մենք ենք ձեզանով, շնորհակալ ենք, որ այստեղ եք, այո, բրավո, շնորհակալ ենք, որ ունենք ձեզ, մեր սիրելի սպորտսմեններ, այժմ սիրելի բարեկամներ, եթե կարելի է, ես